Իմ կարծիքով ոչ մի փոփոխություն չի կատարվել։ Ինչ կար, ինչպես կար, դեպի լավը։ Եթե ես ինքս ինձ վրա չեմ ազգում, դա արդեն հասկանալի է, չէ՞։ Եվ շատ-շատ էր իմ շրջապատում, թե գուսեն, այ իմ մորակույրը, Թոշակառուկին, ի՞նչ է անում։ Իս եթե մենակ ապրի, երեխաները չօգնեն, չէ՞։ Ինչ կլինի Թոշակառուների վիճակը։ Իհարկե փոխվել է։ Դե քուրը լես որ չնկատես։ Կարելի ասել մեր ժողովուրդը խելքի քյասի բա, էլի։ Այսինքն չաշխատող են գլ սովետի ժամանակ էլ չէր աշխատում, դժգոհում էր, հիմա էլ։ Հիմա մեր տարիքը չի ներում, այս երիտասարդների համար անսահման աշխատանք կա։ Դեպի վատը երևի։ Ինչի՞ց եք դասկում։ Թանկացումների հետ կապված եւ աշխատավարձի փոփոխություն չլինելու հետ կապված։ Այսինքն եկամուտը մնում է նույնն է, բայց թանկացումները շարունակում են օրորի աճել։ Եկամուտն էլ են ավելացել։ Մարդկանց ապրելակերպն է բարելավել, ահագին լավացել։ Ես բողոքողներին չեմ նայում, որ բողոքողներին նայեմ, կգնա պետք գնաս ինքնասպանելնես, որ փրկվես։ Բայց այտենց չի։ Բնականաբար աճ։ Ես չեմ կապում սոցիալական վիճակը այս համակարգի հետ, կայունն է, բայց ոչ իրաց հետ կապված ուղղակի։ Ամուսինս շատ լավ աշխատում է, գոհեմ։Իհարկե շատ են, եթե վիճակը սա է, թոշակներ այդ 45 տարվա մանկավարժը 45,000 դրամ բան եմ ստանում, թոշակ եմ, դրա 15,000 ամենամսյա իմ դեղերի փողն է, դե մի տակը ինչ է մնում, պատկերացրեք, դրանով ապրել է ալնում։ Աշխատատեղի խնդիր է, բայց այդ նույն մարդիկ եթե աշխատատեղ լինեն, համոզված եմ չեն աշխատի, որտեղ սովորել արդեն, մարդիկ այդպես են սովորել, ողորմություն անել եւ այլն եւ այլն։ Շատ-շատ են։ Միած շրջաններում նայեք էլի շրջանների մասշտաբով, ես երևի 27% միգուցե քաղաքի վիճակագրությունն է, բայց մեծ ամասնությունը Հայաստանի շրջաններն են, չէ՞, կազմում, եթե շրջանների մասով նայենք, 27 չէ, 87% ես կնշեմ։ Չկա նման թիվ։ Ես 5%-ից ցածր եկա գնահատել այդ աղքատյան աճը։ Եթե այդ նույն աղքատ իրան թույլ է տալի օրեկան 3 բաժակ պապիրոս ծխի, եթե կարողանում է իրան թույլ տալ մի երկու շիշե արախ խմի, ներողություն էլի, բանի համար։ Ինքը էլ աղքատ չի։ Շատ-շատ է։ Անչափ շատ է։ Հիմա իջնում եմ ես եկեղեցով, սաղ մուրացկան են, ոնց քայլում են մուրացկան են։ Ոնց կլին, ես չգիտեմ։ Մարդիկ փող չունեն այսօր, ոնց շատ չի, ահա որ շատ է։ Ամեն ինչ եթե իրատեղում լինի, ասմա տանտերը որ իրատեղում լինի, տան ամեն ինչն էլ իր կարգով կգնա։ Դե ուրեմն եթե մենք այս վիճակում ենք, ուրեմն մեր տանտերը իրատեղում չի։ Խելոք ղեկավար ունենանք, հասկացող տնտեսագետ, երկրի մասին մտածեն, ժողովրդի մասին մտածեն, ոչ թե միայն իրենց մասին են մտածում։ Աշխատատեղ, միանշանակ աշխատատեղ։ Եթե բանվորը աշխատողին հարկային դաշտ են բերում, գրանցում են, որ այսքան աշխատատեղ ավելացել, դա չի նշանակում գործարան է բացվել, դա նշանակում է, որ եկել է հարկային դաշտ է եկել մարդը, այդպես ավելացել, բայց իրականում աշխատատեղ չկա։ Միայնը միան աշխատել, ոչ թե բողոքել, այլ աշխատել, մենակ աշխատանքով սոցիալական վիճակը կնայում, հարկատու դառնալ, աշխատել ու հետո նոր պահանջել։ Աշխատատեղեր, չգիտեմ, ինչ իմանամ, այնքան խճճված է, հիմա ամեն ինչ ես չեմ կարա կոնկրետ բան ասեմ, ինձանից ինչ կապված է անում եմ, բայց ես շատ փոքրիկ բանը, ես կառավարությունում չեմ, որ քայլեր անեմ, երբ որ լինեմ, կանեմ։